1999 թվականից թուրքական բանտում գտնվող Քրդստանի աշխատավորական կուսակցության հիմնադիր Աբդուլլա Օջալանի կոչով դադարեցվել են հացադուլները։ Հացադուլների ալիքը սկսվեց 2018 թվականի նոյեմբերին, երբ Թուրքիայի Մեջլիսի Քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության պատգամավոր Լեյլա Գուվենը հայտարարեց, որ անժամկետ հացադուլ է նախաձեռնում և հացադուլը կդադարեցնի այն ժամանակ, երբ կվերածվի Աբդուլլա Օջալանին տեսակցելու արգելքը։ Բանն այն է, որ գրեթե 8 տարի փաստաբաններին չէր թույլատրվում հանդիպել իրենց պաշտպանյալի հետ։ Չնայած Թուրքիայի հակաօջալանական քարոշչությանը, Օջալանը շարունակում է մնալ քրդական ազգայնականության խորհրդանիշը, անվիճելի առաջնորդը։ Լեյլա Գյուվենի սկսած դիմադրության ալիքը տարածվեց Թուրքիայում, բանտերում հազարավոր բանտարկյալներ անժամկետ հացադուլ հայտարարեցին։ Հացադուլների ալիքը համակեց նաև Եվրոպա բնակ ու աշխարհասփյուռ քրդերին։ Պայքարին միացան նաև հացադուլ հայտարարածների մայրերը, որոնք սպիտակգլխաշոր էին կրում և պարբերական ցույցեր կազմակերպում փողոցներում։ Հացադուլների հետևանքով 8 մարդ մահացել է և շատերին էլ մահեր սպառնում։ Այս պայմաններում մայիսի 2-ին, այնուհետև մայիսի 22-ին Օջալանի փաստաբաններին թույլատրվեց մեկնել Իմրալը կղզի և հանդիպել իրենց պաշտպանյալի հետ։ Մայիսի 22-ի հանդիպումից 4 օր հետո, մայիսի 26-ին, փաստաբաններն ընթերցեցին Օջալանի հացադուլները դադարեցնելու կոչը։ Օջալանն ասում է, որ հացադուլավորների պայքարը սակվել է հաջողությամբ։ Նրա կոչից հետո 200 օրյա հացադուլը դադարեցնելու մասին հայտնեց Լելյա Գուվենը, որին հետևեցին բանտարկյալները, նրանք համարում են, որ իրենց պայքարը հաղթանակով է ավարտվել։ Առանց Թուրքիայի միազգային ղեկավար վերջին շրջանում ռեիս պատվանունին արժանացած Ռեջեփ Թայիփ Էրդողանի համաձայնության անհնար կլիներ տեսակցել Օջալանին։ Թուրքական Տ-24 կայքի հոդվածագիր Մուրադ Սաբունջում այս արդիվ գրում է. «Առանց Էրդողանի համաձայնության փաստաբանները չեն կարող ոչ հանդիպել Օջալանին, ոչ էլ հանրությանը ներկայացնել նրա կարծիքը»։ Այս պարագայում ինչ է ուզում Թուրքիայի նախագահն ու նրա քաղաքական թիվը, պատասխանը հանգում է հետևյալին. Հունիսի 23-ին Ստամբուլի քաղաքապետի ընտրություններն են, ընտրություններում իշխող կոալիցիայի պարտությունից հետո այն չեղարկվեց, ուստի ամեն ինչ պետք է անել հաղթել նոր ընտրություններում, սակայն հաղթանակին չի նպաստում Էրդողանին ու նրա թիմին իշխանության ղեկին պահող առանցքային գործոններից մեկը՝ տնտեսական կայունությունը։ Տնտեսական առումով այժմ Թուրքիան դժվար օրեր է ապրում։ Այս պայմաններում մեծապես կարևորվում է թուրք ընտրողների ձայնը։ Ոչ պաշտոնական տվյալներով Ստամբուլում բնակում է 2 միլիոն քուրդ։ Այս քուրդ ընտրողների մեծ մասը իր ձայնը տվել են դիմության թեկնածուին։ Վերացնելով Աբդուլլա Օջալանի տեսակցության արգելքը, ամենայն հավանականությամբ Թուրքիայի ղեկավարությունը հույս ունի Շահել քրդերի համակրանքը։ Ընդ որում, ի տարբերություն Քրդստանի աշխատավորական կուսակցության ներկայիս ղեկավարների, Օջալանը շեշտադրում է խաղաղ գործընթացի կարևորությունը, հասարակական համերաշխություն, ժողովրդավարական քաղաքականություն, ժողովրդավարական երկխոսություն և արժանապատիվ խաղաղություն։ Այս ամենն ըստ Օջալանի պետք է լինի Թուրքիայի քննարկման օրակարգում։ Սրանով հանդերձ Օջալանը պնդում է, թե թուրքական իշխանությունների հետ որևէ բանակցություններ չեն ընթանում։ Նույնն ասում է նաև պաշտոնական Անկարան։ Օջալանի տեսակետները այս հարցում պաշտպանում է ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը։ ՊԿԿ-ի Սվրադ լրատվական գործակալությունում արտատպված հոդվածից կարելի է ենթադրել, որ քրդական զինյալ պայքարի ներկայիս ղեկավարներն ավելի զգուշավոր են ու այդքան էլ լավատես չեն։ Վերոյշյալ հոդվածում Էրդողանը բնորոշվում է որպես ծայրահեղ պրագմատիկ գործիչ, որը թույլատրել է փաստաբաններին հանդիպել Օջալանի հետ քրդերի ձայների վրա ազդելու նպատակով։ Շարունակվում է Թուրքիայի ֆաշիստական գաղութատիրական ու ցեղասպանական քաղաքականությունը, կարծում ենք Սվրադ լրատվական գործակալության կայքում։ Օջալանը իր ու փաստաբանների բերանով նաև բացօրոշ հայտարարում է, որ պատրաստ է ներգրավել սիրիական զարգացումներում, մասնավորապես իր ներդրումն ունենալ հյուսիսային Սիրիայի կամ այլ կերպ ասած քրդական Ռոժավայի ճակատագրում։ Օջալանը հայտարարում է, որ հարցերը պետք է լուծվեն Սիրիայի տարածքային ամբողջականության հիմքի վրա, իսկ քրդերի ու մյուս ժողովուրդների իրավունքները պետք է սահմանադրորեն ամրագրվեն։ Մայիսի 2-ի հանդիպումից հետո Օջալանը կոչ էր արել քրդական զինուժին հաշվի առնել այս հարցի վերաբերյալ Թուրքիայի զգայուն մոտեցումը։ Ներկայում հյուսիսային Սիրիայի ճակատագրի հարցով բանակցություններ են ընթանում Թուրքիայի ու Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև։ Օջալանը կարծես պատրաստակամություն է հայտնում այդ բանակցություններում քրդերի դիրքորոշումը մեղմողի ու ամերիկա-թուրքական համաձայնության կայացնողի դերում հանդես գալ։ Չի բացառվում, որ Օջալանի հետ հանդիպումների կազմակերպման հետևում համաշխարհային դերակատարներից մեկը լինի։ Մի բան ակնհայտ է, Օջալանը լուրջ դերակատար է։ Վկայությունը նրա կոչով ավելի քան 3000 մարդու հացադուլից հրաժարվելն է։ Ակնհայտ է նաև, որ քրդական զինյալ պայքարի ու անկախ Քրդստանի նախկին ջատագովը, որ այսօր արդեն 71 տարեկան է, մեծ ցանկություն ունի իր ձեռքում պահելու իրադարձությունների զարգացման թելը։ Թուրքիան իր հերթին փորձում է օգտվել այս հանգամանքից։
Մայիսի 22-ին Թուրքիայի սահմանադրական դատարանը հաստատեց, որ խախտվել է հայ համայնքի խղճի ու կրոնական ազատության իրավունքը։ Բանն այն է, որ երբ պարզ դարձավ, որ Մեսրոպ Մութաֆյանն ամբուժելու հիվանդ է, հայ համայնքը դիմել էր թուրքական իշխանությունների նոր պատրիարքի ընտրություն կազմակերպելու համար, ինչը համայնքի բնական իրավունքն է ամրագրված ազգային սահմանադրությամբ։ Սակայն Ստամբուլի նահանգապետարանը մերժել էր այս դիմումը, պատճառաբանելով, թե պատրիարքները անժամկետ են պաշտոնավարում, և քանի դեռ Մութաֆյան պատրիարքը չի մահացել, հնարավոր չէ նոր պատրիարք ընտրել։ Նով փաստորեն թուրքական իշխանությունները բացեցին պատրիարքական տեղապահ Հարամատեշյանի ճանապարհը։ Պոլսում լույս տեսնող Ակո Շապաթաթերտի թղթակից Ույգար Գյուլթեքի նգրում է, որ սահմանադրական դատարանի վճիռը լուրջ նշանակություն չունի, քանի որ արդեն մեկնարկել է նոր պատրիարքի ընտրության գործընթացը։ Չի բացառվում, որ սահմանադրական դատարանի որոշումը պայմանավորված է Ստամբուլի քաղաքապետի ընտրություններով, ու յուրաքանչյուր, այդում եւ հայ համայնքի ձայնը կարևորում է, թե իշխանական թե ընդդիմադիր թևը, փորձելով հանդիպել հայ համայնքի ներկայացուցիչների հետ ու շահել նրանց համակրանքը։ Օպտիմալ հետազոտական կենտրոնի մայիսի 7-ից 14-ը հանրային կարծիքի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ Թուրքիայի բնակչության 89.5% իրեն մահմեդական է համարում։ Ուշադրություն է գրավում այն հանգամանքը, որ նույն կազմակերպության 2 տարի առաջվա հարցումների համաձայն Թուրքիայի բնակչության 96%-ն է իրեն մահմեդական համարել։ Ինչու է իրենց մահմեդական համարողների թիվը պակասել, փորձել է հասկանալ Դիքեն լրատվականի հոդվածագիր Լևեն Գյուլթեքինը։ Ըստ նրա, թուրքական ավանդական աշխարհընկալմամբ կրոնական կրթություն ստացած մարդը մյուսներից ավելի ազնիվ է, խղճով ու արթար։ Բացի այդ, կրոնը կարող է լուծել հասարակական խնդիրները, հասարակական համերաշխություն ապահովել։ Սակայն ըստ հոդվածագրի, Թուրքիայի վերջին տարիների իրադարձությունները հակառակն են ցույց տալիս, ինչն էլ արտացոլվել է հանրային կարծիքում։